Ընտրական գործընթացի ժամանակին մեկնարկել եւ բնականոն հունով էր ընթանում նաեւ 30:03 եւ 30:04 տեղամասերում, որոնք տեղակայված էին Վանաձորի 19-րդ դպրոցի շենքում։ 30:03 ընտրատեղամասում իր քաղաքացիական պարտքը կատարելու իրավունք ուներ 1709 քաղաքացի, որոնցից նկարահանման պահին քվեարկել էր 97 հոգի։ Տեղամասում դիտորդական առաքելությունները իրականացնում 2 հոգի, ներկա էր կուսակցությունների 3 վստահված անձ։ Ընտրությունների ընթացքը խաղաղ է, հանգիստ, կփաստեն մեր դիտորդները վստահված անձիկ։ Ընտրատեղամասում աշխատող վստահված անձիկ ու դիտորդները լուրջ խախտումներ չեն գրանցել։ Փոխարեն հանձնաժողովի նախագահ Մարինե Թեմուրյանը մեկնաբանեց այն միջադեպի հանգուցալուծումը, որի ընթացքում երիտասարդն առանց քվեաթերթի կծրարի մեջ դնելու փորձում էր այն գցել քվեատուփի մեջ։ Երևի երիտասարդը չենք նկատել, երևի առաջին անգամ էր ընտրում, այդպիսի դեպք եղել է, մենք նորից հետ ենք ուղարկել քվեախցիկ։ Կարգը ուղղակի չի իմացել, բացատրել ենք, բայց չի իմացել կարգը։ Հանձնաժողովի նախագահի խոսքով նմանատիպ դեպք օրվա ընթացքում գրանցվել է երկրորդ անգամ։ Ինչ վերաբերում է կուտակումներին, որոնց ընթացքում որոշ քաղաքացիներ քվեախցիկների մոտ են սպասել, Մարինե Թեմուրյանը նշեց, որ դա եղել է իր բացակայության ժամանակ։ Տեղամասում աշխատող անձանց միջոցով վիճակը հարթվել է։ Ես 5 րոպեով բացակայելի չեմ նկատել, կարող եք դիտողություն բոլորս անել։ Սեժում 11-ի դրությամբ կուտակումներ եղավ ու լսեցինք, որ մարդիկ ընջելուց հետո պետք է գնան նստեն գազել։ Դուրս եկան, իրոք գազել կարդացում։ Չէ, ներսում խախտում չի արվել, ուղղակի կուտակում է եղել, կուտակումը գրանցվել է, որպես մարդկանց սպրել էին գազելով։ Չէ, դրի նորմալացումը շատ բարյաճուղ է, շատ լավ է, ոչ խախտում չեմ նկատի մինչև հիմա, մենակ էդ մի խախտում եմ նկատի։ Վստահված անձանց և դիտորդների հետ զրույցից այդպես էլ պարզ չդարձավ, թե քաղաքական որուժի ներկայացուցիչները կամ նրանց հարող անձինք էին կազմակերպել քաղաքացիների երթը։ 30:03 ընտրական հանձնաժողովում իր քաղաքացիական պարտքը կատարելու էր եկել նաև հայ հեղափոխական դաշնակցության ավականու ցուցակագլխավորող Նելսոն Մամուլյանը, թեկնածուն քվեարկության էր եկել բարձր տրամադրությամբ ու մեծ ակնկալիքներով։ Շատ լավ տրամադրությամբ վաղվա Վանաձորը կառուցելու և այդ կառուցելու էներգետիկայով լավատեսությամբ տրամադրված։ Հանուն բարեկեցիկ Վանաձորի, հանուն կիրթ Վանաձորի, հանուն գրավիչ Վանաձորի, հանուն 20-րդ դարից 21-րդ դար տեղափոխվող հավակնության Վանաձորի։ Ձեր ստաված անձիկ, ձեր ստաված անձիկ աշխատում է տարբեր տեղամասերում, ըստ ձեզ ինչպես են դառնում։ Այս բարդությամբ որևէ հարցանք չունենք, կարծում եմ, որ ամբողջ օրվա ընթացքում այս տեմպը կպապանվի։ Քվեարկության մասնակիցների ակտիվությամբ նախորդին չէր զիջում նաև 30:04 տեղամասը։ Այստեղ քվեարկելու իրավունք ունեցող 1772 քաղաքացիներից պարտքը կատարել էր 143-ը։ Ընտրատեղամասում աշխատում էր 6 վստահված անձ, 3 դիտորդ, 3 ԶԼՄ ներկայացուցիչ։ Ընտրական տեղամասը բացվել է ճիշտ 8:00-ին ժամանակին։ Ընդանում է ամեն ինչ նորմալ, հանգիստ, հոսքը բավարար։ Կարտուն դեռևս չեն գրացել ոչ մի հատ, ամեն ինչ նորմալ է, գնումաստ մակարդակին։ Ակնկալիք է շատ է, չգիտեմ, կիրականանա թե չէ։ Բայց ինչ եք ուզում որ լինի։ Ուզում եմ աշխատանքի տեղը լինի, մարդիկ ապրեն, տղերքս Ռուսաստանեն, աշխատանքի հետ գան, ուրիշ ինչ ուզեմ։ Առողջ ապրելակերպ, բարեկեցիկ կյանք։ Հանուն բարեկեցության մեծ հույսերով։